մերջը ես ապրել, միշտուտ սավեն միշտրել, չեմ իմացել հավի դեմության մասիտ։ Այս Հիսուս է կդավիտ, ազատեց կապատներից, ինեն իմա ուրապության կերնագիտ։ Ես ազատ եմ, ես ազատ եմ, ես ազատ եմ կապատներից ու մեղքից։ Այս Հիսուս է կդավիտ, ազատեց կապատներից, ինեն իմա ուրապության կերնագիտ։ Ես ազատ եմ, ես ազատ եմ, թուն ազատ ես, ամեն։ Ինչ գեղեցիկ վկայություն է, երբ որ գսե, ես ազատ եմ մեղքից, ազատ եմ գաբանքներից, որովհետև Հիսուս ինձի բժշկեց եւ Հիսուս ինձի ազատագրեց։ Գեղեցիկ երգ մնե, գրնակ լսել YouTube-ի վրա, երգիչը Գարո Սյուլահյանն է, շատ գեղեցիկ երգեր ունի, խանթավար, եւ այդ երգերը քեզի գրնան խանթավարել եւ ցնցության մեջ բերել։ Ուրեմն կարևոր է, որ մենք դերոջը սենք խնդրենք եւ դերը մեզի բժշկե, դերը մեզի մեր ամրոցներեն դուրս անե։ Եվ այսօր կուզեմ քեզի հետեւյալ բաժնեկցությունը բերել, որ ուզեցի ներգայացնել մեգումը գյանքը քեզի, եւ բայց անգեծ առաջ կուզեմ քեզի ասել, որ արդյոք թուն քախնի մեղքեր ունիս, արդյոք թուն գաբանքներ ունիս, որ մարդ չի գիտեր։ Եվ իմ աղոտ կսե եւ փապա կսե, որ ասպաժնեկցությունը քեզի դարբերություն բերե։ Ամեն։ Ուրեմն անց մնե, որ գխոսի եւ գքրե իրեն մասին, որ իր մանկությունը շատ անգանխադեսելի եղած է, unpredictable, եւ որովհետեւ ինքը ալկոհոլի մեջ, ալկոհոլիկ եղած է, բռնություն, շարաշահում ունեցած է, վիրավորանքի աստեցության պատճառով, եւ այդ դարիները գսե գայուն չէին ինձի, եւ ես միշտ ընկճված էի գսե եւ առանցին էի գսե, երբ որ իմ խորթ հայրս մեր տան մեջ մտավ, եւ այդ հարաբերությունը, որ գտեսնայի գսե, եւ պատճառ եղավ, որ գսե շաբաթական թրուչամբ սովորություն դարձած թերապիներու երթամ։ Եվ երբ որ գսե թերապիներու սկսա երթալ, հոնքից որ գսե, որ սերը գսե պետք է շահի մեգը, դիվորսը գսե իր ընդրությունն է, եւ մարդիկ են, որ գսե գորոշեն, եթե քեզի պիտի սիրեն կամ քեզի պիտի չի սիրեն։ Եվ այսպես գսե դարիները գանցնեին, եւ ես գսե կողուչան մեջ էի, պորնոգրաֆի ֆիլմեր գտիդեի, եւ սերային ցանկություն ունեի, եւ այդ վիճակիս մեջ փախոստի միջոց ներգարձես ալկոհոլ կործածելս։ Եվ գսե իմ գացությունը սկսե իմ սրդիս մեջ շատ մեծ ցավ պատճառեց, երբ մեծահասակ դարձա գսե մարդիկ դուրսեն ինձի շատ լավ գտեսնային, բայց ես գիտեի իմ ներսս ինչ էր։ Եվ գսե օր մնոր փորձառություն ունեցա, եւ առաջին անգամ գյանքիս մեջ սիրվեցա։ Իր քույրը իրեն եկեղեցի գհրավիրե, եւ ծանոթացնե դանա անունով շատ գեղեցիկ գրթյալ աղջիկամը հետ։ Կնշմարե, որ դանան ալ զինք կհավնի, եւ կսկսին իրարու հետ հարաբերություն ունենալ, բայց իր մտքին մեջ միշտ գսե, որ ես գիտես գործանարար անց մնեմ, ես մեղկերու մեջ եմ, եւ այս աղջիկը ինձի համար արժանի չէ։ Բայց եւ այնպես կխուսափի աղջկան իր մասին խոսելու, որովհետեւ վախնա, որ աղջիկը գործընծնե, որովհետեւ հանկարծ մեկ անգամ են կդաձեր մեկը, որ առաջին անգամ դալով իր գյանքին մեջ իրեն գսիրեր։ Եվ այս քախնիկը գբահե, եւ գանցնի ժամանակը, եւ 4 ամիս վերջ միասին կնշանվին, եւ բայց միշտ իր մտքին մեջ կուքա, որ իսկապես ինքը արժանի չէր այս աղջկան սիրույն։ Պաստորեն գշարունակեր իր գյանքը, իր մեղքի գյանքը։ Դժվար է գիտես, թե ապրիս երկու բաներու մեջ, երկու պատկերներու մեջ թիմակներ, մեկ թիմակ գտգտնես եւ լավ երևի սմարտոց արչեր, բայց երբ որ դու գուքաս է թիմակը գհանես, անիկա տունքի դեսկու անցատ, բայց այս անցը 24 ժամ վա վրա, թե դունեն դուրս եւ թե դունեն ներս թիմակ տրածեր։
անոր համար էր, որ իր սիրտը միշտ ծավի վրա, ծավի մեջ էր, եւ լուծում ուներ, գաբանքը ուներ, եւ չէր գիտեր ատկե ինչպես պիտի ծերպազատվեր։ Ուրեմն ժամանակի ընթացքին գսե, գինը սկսե, սկաց հասկացա, որ մեր մեջ հարաբերության մեջ անպատասխանատվողական դեպքեր կբադահին, որովհետև իրենք ասենք թե ընդանիք մնեն, որ եկեղեցիկ էր տանոմին գիրակի, եւ գինը այդ չսկար, որ իր գինը հավատքի մեջ է, իր ամուսինը հավատքի մեջ է, հոգեվոր նյութեր չպաշնեցիր իրեն հետ, եւ գունենան երեք զավակներ, եւ կսե օրը գյանքս բոլորովին փոխվեցավ, կսե եկեղեցի կացի կոնֆերանսի մը կացած էին հոգեվոր, եւ հոն մարդ մը կար գսե, որ եւ որ ելավ եւ վգայեց իմ գյանքիս մեջ հույս եկավ իմին վրաս, եւ այս մարդը գսե խոստովանեցավ մեզի պատմեց, որ ինքը ինչպես մոլուչուն ուներ պորնոգրաֆի դիտելու, ինչ մեղքի գյանք կաբրեր, բայց հիմա ինքը ազատագրված է, որովհետև Հիսուս իրեն փրկած է։ Շատ գզարմանա, որ ինչպես ամենուն արչև այսպես կխոսի, կնշմարե, որ ինչպես գինը իր ցերքեն բռնած է, եւ գժպտա իր մարդուն, իր ամուսինին, եւ այդ իր վրա շատ գաստե, կարծես շունչ մը գուկա իրեն վրան, եւ գորոշե ինքն էլ իր գնոջ խոստովանի իր մեղքերը։ Անշուշտ, երբ որ գմոդենա որոշում գարնե, տարիների վերջ, երբ որ երեք զավակ ունեցած են արդեն, երբ որ գնոջը գպատմե, գինը գփարգանա եւ շատ գներվի անշուշտ, զունգերուն վրա մարդը գուկա ազդո արչև, գաղաղագե, կապաշխարե, կխոստովանի իր ամեն մեղքերը, բայց իր գինը իրեն դժվար գլավորներ է, որ աստճապդարի այսպիսի կախնիքներ բահածեր իր մե, և իրականությունը անգեղծ սերով, անգեղծ նեղություններ իրեն չեր խոստովանած։ Ուրեմն այս մարդը գորոշե երթալ իր եկեղեցին, իր հաճախած եկեղեցին, հովիվին հետ խոսիլ և խոստովանիլ և պատմել իրեն ամեն բան։ Եվ միևնույն դեն միշտ աստուծո ցայնը գլսե, գիտես, երբ որ մեղքդ կխոստովանիս կթարնաս, կսկսիս լսել, որ աստված քեզի հետ կխոսի, բայց երբ որ մեղքի մեջ ես, աստուծո ցայնը չես լսեր։ Ուրեմն երևակայի այս մարդը իրեն ինչ կնե, ինքը ուրեմն մոնիտոր իր կոմպյուտերին վրա, մոնիտորինգ սոֆթվերով գմիացնե իր կոմպյուտերը եւ իր հովիվին կոմպյուտերը, որպեսզի ինքը այդ պորնոգրաֆի ֆիլմերը չդիտե։ Ամեն քնով գաշխատի ինքզինքը ազատել աս մեղքին մեջ են, կուզե մարդը փոխվիլ, կուզե մաքրվիլ աստծո առջև, չուզեր աս ձևով կյանքը շարունակել, եւ կնշմարե, որ որքան իրեն որոշումը կյանքին աստած էր իր գնգան վրան եւ զավակներուն վրա, որովհետեւ մտնոլորտեն աստված էին, եւ ասված այդ չարչարանքին մեջ իրեն գարձես կսցներ իրականությունները, իր գյանքը, որ ինչ որոշում առած էր, եւ գսե աստված ամեն անգամ ինձի ասավ, որ աս ջամփան, որ վերագանքնումի ջամփան, երգար պիտի ըլլա, ցավակին պիտի ըլլա, բայց գսե ես քու հետդ պիտի ըլլամ, եւ դերը սկսավ գսե իմ սիրտս կամած կամած վերափոխել եւ միտքս բժշկել։ Մեր գյանքին մեջ երկու բան ունի ընկնելիք։ Պետք է գամ Հիսուսին պիտի հետևինք, որպեսի մեղքի գյանքեն ազատագրվինք, եւ գամ ալ մեր շարի, որ մեր գյանք մերին փորձառությամբը մեր իմաստությանը կվստահենք եւ մեր գյանքը գաբրինք, վերջավորության կդեսնանք, որ գյանքի ճամփաներում մեջ չենք, այլ խավարի ճամփաներում մեջ կերտանք։ Գիտես, աս մարդը որոշում արավ իր գյանքին մեջ, շատ մարդիկ չեն գնալ որոշում առնել, չեն ուզեր առնել, բայց աս մարդը ուզեց փոխվիլ, եւ ամբողջ դարիները իր գյանքի մեջ քախնիկ մը առած էր։ Ավելի լավ չէ, որ այսօր եթե տուն քախնիկ մը ունիս, շիդակ անցին ասես, ազատագրվիս ադ լուծեն, քան թե ամբողջ գյանքդ անիգա շալգես ծառություն։ Նույնիսկ որ եթե մարդիկ պիտի գիտնան, թող գիտնան, who cares, իրենք դասը վարգան, ամա իրավ միտեսեն, բայց անգես վերջում ամբողջ գյանքդ խաղաղություն պիտի ապրիս, վրատ նեղություն պիտի չլա։ Եվ ադիկա գուզեմ քեզի ասել, որ
Եթե դուն գսկաս, որ ազատագրված չես Հիսուսին մեջ, որով է դեղ ծանգություն ունիս մեղկի, դուն ալ նույն ճամպաներուն մեջն ես, նույն պաները գնես, բայց եվ որ դերոչը գուկաս և գխնդրես իր մե, ինքը կեզի գպժշկե և գպրգե, շատ անգամներ գրնա ըլլալ, որ կու խիղջդ հանքիստ ըլլա ասելով, նույնիսկ եղեցի մեջ գծարայես, կամ պարի կոր ձեր գնես, բայց այդ ձևոտ ունի զինքդ խապած գլաս, որտև աստված գիտեք ու սիրդդ, և գիտես գրնաս դուրսը ծարայել, մարդոց հետ աղոթել, բայց եվ որ դուն առանցին ես կու դունիտ մեջը, չես գրնար աղոթել, որովհետև գիտես, որ հոնդեղ մեղք մգա, և մեղքը բաժնած է քեզի և Աստծո միջև։ Անոր համար է, որ կաչալերեմ քեզի, որ եթե դուն այդ վիճակին մեջն ես դերոջը քաս, որտև դուն պատասխանատու ես կու փրկությանդ և կու ազատագրումիդ, և գուզեմ քեզի հետևյալը ասել. Սատանան շատ լավ գիտե, որ դուն իշխանություն ունիս իր վրա, և գրնաս մեղքին ոչ ասել, բայց ինքը չուզեր, որ դուն ադիգա գիտնաս, և անոր համար սու դեր գտնե կուգին մեջդ, և ինքը միայն գրնա հաճողիլ, և որ դուն իր սու դերուն հավատաս։ Սիրելիս, գուզեմ քեզի ասել, որ գյանքը քու առջևդ է, և քու առջևդ շատ լավ դարիներ կան, և այս վիճակիդ մեջ հուսահատական խոսքեր մի հաներ, մի ասեր, որ փորձեցի ամեն բաների չգրծա, մի ասեր, որ ես ալ վերջացա, ընտանիքս կանտեցի, ամեն բան գործընծուցի, հիվանդացա, մահվան խոսքեր մի հաներ պերանետ, գյանքի խոսքեր հանե, որտև անոր դերոջը հետ կկալե, միշտ հույս ունի և հավատ ունի, որովհետև դերը բարի է, մեմը որ իրեն գուկաս, ինքը քեզի գներեք ու մեղկերդ, բայց դուն պիտի ապրիս այդ մեղկերը, որ դուն պատասխանատու եղար, և ադոր ասենք, անոնք արդյունքները դուն պիտի տանիս, ադիգա ժամանակ պիտի առնե, բայց շատ ավելի լավ է ազատագրում ունենաս, քան թե մեղկի գյանքին մեջը կալես։ Եվ հետևյալը գուզեմ քեզի ասել, որ թշնամին, երբ որ աս մարդը գսե, որ ամեն անգամ փորձեցի, ամեն անգամ, որ կփորձեի ազատագրումս ունենալ, թշնամին միշտ կուկար և ինձի կխապեր, և դերոջը խնդրեցի, աղոթեցի, որ դեր դուն ինձի հոգնե, և իմ նայբացքիս մեջ են վերցուր այդ աղդոտ նգարները, այդ մեղկերը, և հանել նման իմ մտքիս մեջ են, որպես ես միայն քեզի տեսնամ։ Ինչ սկանչելի է, և այս մարդը իսկապես իր ազատագրումը կունենա, կպուժվի, գինը թեպետև պարգացած, պարգացոտ գլա իր հանդեպ սկիսպը, բայց վերջը գնշմարե, որ ինքնալ իր գարքին, իր բզդիգութենեն վերքեր ուներ իրեն, ասենք, ոգիին մեջը։ Ինչ մեծ բժշկություն կգադարե դեր Հիսուս աս զույքին մեջը և աս ընտանիքին մեջը։ Ասված բարի է, և ասված գուզե բոլորիս բժշկել, մեր բոլորին գաբանքներեն գուզե ազատագրել, եթե դուն անիգա գուզես, որ լավ կու գյանքիդ մեջը։ Ուզեմ աղոտկոմը վերջացնել, և ուզեմ, որ եթե դուն գուզես այսօր զուգատիպությամբ չէ, որ մտի գրիր այս բաժնեկցությունը, դուն մտի գրիր, որովհետև դուն ալ գուզես, կսիրես Հիսուսը, կսիրես Աստծո, բայց չես գրնար ազատագրվիլ, բայց քիցիր, որ դերը քեզի ալ գրնա անել, և որ մեկ զավագին գնե, մյուսին ալ գնե, դերը զադողություն չներ իր զավակներուն միջև, բոլորն ալ իր ցակուգներն են, բոլորիս կսիրե, բոլորիս կորտնե, և բոլորիս գուզե, որ իր ճամփաներուն մեջ կալենք, իր լույսին մեջ կալենք, իր խոսքերուն մեջ կալենք, իր հոգիով լեցվինք, իր մով լանք, իր մով շնչենք, և իր մով ապրինք։ Ամեն։ Հայր կպարավորեմ քեզի դեր, դուն սուրբ ես դեր, սուրբ ես, սուրբ ես, դուն անես ինչ որ է իր, ինչ որ ես, և որ պիտի կա։ Ես քո անունդ կհրճագեմ դեր ամեն մեկ անձի վրա դեր, քո անունդ կհրճագեմ ամեն մեկ մարմնի վրա դեր, որ այսօր խապված է սատանային դեր, այսօր քո անունդ դեր հրաշքներ կգործե,
այսօր քու անունդ դեր ամրոցներ գկագե, այսօր քու անունիդ արչև մեղքը գխոնարի դեր, այսօր գաղոթեմ դեր եւ գհրճագեմ դեր Հիսուս Քրիստոսի անունով, ամեն անց որ մոլություններ ունի դեր, թուն անոնք հանես իրենց մեջ են եւ քանդես իրենց, եւ իրենց հույս տաս եւ հավատք տաս, ծնծություն տաս, ուրախություն տաս դեր, եւ ուժ տաս եւ քաչալերես դեր, որ երբ որ քեզի կուքան կխոստովանին, թուն իրենց գոգնես դեր եւ գազադակրես իրենց ամրոցներեն դեր։ Դեր, այսօր քու սերը թողեցնե ամեն մեկ անձի դեր, եւ քու սիրո ալիքները դեր թող բժշկե ամեն մեկ անձի հիվանդությունը, ըլլա մարնավոր, ըլլա հոգեգան եւ ըլլա մտքի դեր։ Եկուր դեր եւ բժշկե, եկուր դեր եւ ողորմիր դեր, եւ վերագենտանացուր, վերանորոգե ամեն մեկ անձ դեր։ Հալելույա դեր, դեր գսիրենք քեզի եւ գբաշտենք քեզի, որովհետեւ թու մեր դերն ես, թու մեր հայրն ես, թու մեր փրկիչն ես, թու մեր ազատարարն ես, թու մեր քանցն ես դեր։ Շնորհակալություն կհայտնենք քեզի դեր, շնորհակալություն կհայտնենք դեր, որ թու պիտի թփնաս հիմա անցերու դեր, մանավանդ գոդրած սրդով գիներու դեր, որոնք իրենց ամուսինները իրենց կթավաջանեն դեր։ Թբիր դեր իրենց ամուսիներուն, լսե անոնց աղաղակը եւ աղոտքները դեր, եւ փոխի անոնց գյանքերը դեր, թուն իրենց գյանքերուն մեջ, իրենց դուներուն մեջ ուրախություն բեր դեր, կուցնձությունը բեր դեր, ազատագրե դեր եւ խաղաղություն բեր իրենց տանը մեջ դեր։ Դեր ես գաղոթեմ այդ մայրերուն համար դեր, որ իրենց ծավակները դարբեր դարբեր մոլություններու մեջ են դեր։ Շնորհակալ եմ դեր, որ թուն գլսես իրենց աղոտքները, կտեսնես անոնց արցունքները, եւ թուն իրենց խաղաղություն գուտաս, թուն իրենց աղոտքը գլսես դեր, եւ շնորհակալ եմ, որ իրենց ծավակները, անարակ ծավակները, իդ իրենց դունը պիտի վերադարձնես դեր։ Շնորհակալ եմ դեր, որ թուն հզոր ես, կտասիրդ ես, բարեկութ աստված ես։ Եսայի 62-ին մեջ դերը սկանչելի համարմը ունի։ Ստացիր ադիկա, որ գսե, որ թուն իմ ձերքիս մեջ, իմ տակս ես, կեզի երբեք պիտի չծկեմ, երբեք լկված պիտի չսկաս, եւ ինգզինքիտ վրա մի պիտի չսես, որ ես ավերագ եմ, որովհետեւ դերը գսե, որ իր խոսքին մեջ ես քեզի հավնածեմ։ Ստացիր այս խոսքը դերոչմեն, ստացիր քու ուրախությունդ, մի նայիր գացությանդ, մի նայիր քու վիճակիդ, որովհետեւ դերը, որ քու սրդիդ մեջ կաբրի, քու գյանքիդ մեջ կաբրի, շատ ավելի զորավոր է եւ ուժեղ է քու գացութենետ եւ քու վիճակետ։ Փառավոր է դերը ամեն սրդովդ, նեղուչանդ մեջ փառավոր է դերը։ Շնորհակալ ենք դեր, շնորհակալ ենք դեր, շնորհակալություն կհայտնենք դեր, որ թուն երբեք մեզի պիտի չծկես, եւ ամեն օր թու մեր հետը պիտի քալես։ Հիսուսի անունով, ամեն։ Դերը բարի է սիրելիս, հավատքով ստացիր, ինչ որ դերը քեզի գխոսի իր աստվածաշունչեն, ստացիր, հրճագեք ու գյանքիդ վրա, ժխտական խոսքերը հանեք ու գինփերանիդ մեջ են, զորավոր եղիր, հաքիր հավատքի սաղավարդը վահանը, եւ աղոտկով թուն պատերազմե, մինչև որ դերը քու թշնամիներդ քու ոտքերուդ առջև բերե, մեղք վերցնեք ու առջևեդ, եւ քու գյանքդ նորոգե, ամուսինդ քեզի վերադարձնե, զավակդ քեզի վերադարձնե, քեզի նոր գյանք տա։ Եվ ասարիթով գուզեմ քեզի ասել, բոլոր եթե թուն այսօր զուգահեռ ասնություն հետ կապված վախի հոգի ունիս, մանավանդ վախի, որ գրնաս թուն ամեն բան գործընցնել, մի վախնար, դերը քեզի պիտի չծկե, եթե թուն իրեն հավատաս եւ իրեն վստահիս, ինքը քեզի պիտի հասնի օգնության։ Մի վախնար, որտեւ վախը թշնամիեն է, վախը աստուծ մեջ է, վախը աստված քեզի սկաստության հոգի տվավ, որ թուն անդրադառնաս
եւ թուն քու աղոտքներովդ քու հրճագումներովդ քու հայդարարություններովդ մեղ կմերժես եւ քու աչքերդ Աստծո առջև բարձրացնես Հիսուսի անունով ամեն